Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Հայաստանի կառավարության լրատվական ծառայությունից հայտնում են, որ զրուցակիցները շնորհավորել են միմյանց Հայաստանի և Ռուսաստանի միջև բարեկամության, համագործակցության և փոխադարձ օգնության պայմանագրի 25-ամյա հոբելյանի առիթով, որը լրանում է այսօր։ Նիկոլ Փաշինյանը և Վլադիմիր Պուտինը մտքեր են փոխանակել հայ-ռուսական օրակարգային մի շարք հարցերի շուրջ, անդրադարձ է կատարվել նաև Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակին։ Մասնավորապես ընդգծվել է 2020 թվականի նոյեմբերի 9-ի, 2021 թվականի հունվարի 11-ի և նոյեմբերի 26-ի եռակողմ պայմանավորվածությունների հետևողական իրականացման կարևորությունը։ Նշենք, որ երկու երկրների ղեկավարները հեռախոսազրույց էին ունեցել նաև օգոստոսի 24-ին։ Արդեն Կրեմլի տարածած հաղորդակցության համաձայն հեռախոսազրույցը հայկական կողմի նախաձեռնությամբ էր։ Այդ ժամանակ հստակ անդրադարձ էր կատարվել Լեռնային Ղարաբաղի շուրջ ստեղծված իրավիճակին, եռակողմ պայմանավորվածություններին և ռուս խաղաղապահների դերին։